Այսօր ամսի 30-ն է, ժողովուրդյան, դեկտեմբերի 30-ն է, 2017 թվական, մենք Մանուշյանի վրա ենք, ուզեի որ տեսնեի կսկան ժողովուրդը ավակված, դեղլը քիչ են, Գագիկ Ծառուջյանը Թոմի Գաբրող ժողովրդին փող գպաժն է, ՀԱԶԱՐ դրամն է Թոմիկին, այսօր քչեցել են, եկա ժողովուրդ է կսեն հավաքվել, սախ է ժողովուրդ է, նայք հլա, մարդիկ ավտոներով, տոքսիներով եկել են, սաղ ավտոներ, որպեսի 20,000 դրամները հավաքեն, վերցնեն, մտածեցի եթե այդ մարդիկ պես կարիք ունին, ես կան ավտոն որդից, բայց մյուս կողմից է կսես, շատ մարդ էլ դոր կարիքը չունի, հրոստե եգել է, բայ, ես էլ կինո հոկտեմբերը բելա բերջապես, հանդեցին, հելեկեցիք երտանքլը, մոտիկ ժողովուրդ ջան, Ինը օգտեմբերը, հետևի մասից, ունասել է, ստեղ էլ բազար էր, շեք կը, հավտել է ծախանը ձիպել մեծ։ Ես էլ շարլի հրաբորակը, կինը Հայաստանը դիատեմից, հետևի մասը տեսակ կանդվել արդեն, տեղ կերնենք, այնենք գրացան էլ է,
Մեկուս նոր տարի է ժողովուր, բայց գերամ եմ ծուն չկա։ Նոր տարվա աժիոտաժ էլ չկա անձյան տարվաների, տարիների պես։ Անսպես նոր տարի գտնավորենք էլի։ Սպես էր մեր քաղաքն էսօր։